կործանելու է եւ Արցախը, եւ Հայաստանը։ Այս խոսքերը արտասանել է Լևոն Տեր-Պետրոսյանը Սերժ Սարգսյանի հրաժարական տալու օրը 2018 թվականի ապրիլի 23-ին, եթե չեմ սխալվում։ Նիկոլ Փաշինյանի մասին է ասել. Բառացի մեջբերեմ Լևոն Տեր-Պետրոսյանի խոսքերը, նա ասել է. ես աշխարհի ամենադժբախտ մարդն եմ, որովհետև իշխանության է գալիս մի մարդ, որը կործանելու է եւ Արցախը, եւ Հայաստանը։ Անցել է 8 տարի 4 ամիս, Արցախը ամբողջությամբ հայաթափվել է։ Ճիշտ է, Նիկոլ Փաշինյանին հավատացողները, նրա աջակիցները ասում են Արցախը արդեն մերը չէր, կրկնում են Նիկոլի թեզերը եւ այլն եւ այլն։ Հայաստանի Հանրապետությունում ամենատեղեկացված քաղաքական գործիչը Լևոն Տեր-Պետրոսյանն է։ Ես Լևոն Տեր-Պետրոսյանի համակիրը չեմ։ Ես Լևոն Տեր-Պետրոսյանի, չգիտեմ, սխալներ ասեմ, թե բաց թողումներ ասեմ, համարում եմ, որ Լևոն Տեր-Պետրոսյանը միտումնավոր ավերեց Հայաստանի արդյունաբերությունը։ Բայց Լևոն Տեր-Պետրոսյանից ավելի տեղեկացված քաղաքական գործիչ այս պահին ես չգիտեմ։ Եվ այն ժամանակ 2018 թվականի ապրիլին, երբ ողջ հանրապետությունը էյֆորիայի մեջ էր, ցնծում էր, Նիկոլը մեր փրկիչն է, խորոված էին անում, պարում էին, Լևոն Տեր-Պետրոսյանը գիտեր, ճանաչում էր Նիկոլ Փաշինյանին եւ նա հիանալի տիրապետում էր այն տեղեկատվությանը, թե ինչ է կատարվում Արցախի շուրջը։ Լսենք, թե ազգային ժողովում ինչ տեղի ունեցավ։ Ինչպես եք դուք վերաբերում 2022 թվականի հոկտեմբերի 6-ի Պրահայի հայտարարությանը, որպեսզի իմ ու ձեր միջև կոմունիկացիոն խնդիրներ չառաջանան։ Հիմա շատ հստակ ասեմ դա ինչ է, որ հետո չխեղաթյուրեք։ Եվրոպական քաղաքական համայնքի գագաթնաժողովի շրջանակներում տեղի է ունեցել վարչապետ Փաշինյանի, Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի, Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի եւ Եվրոպական խորհրդի նախագահ Շարլ Միշելի քառակողմ հանդիպումը, որտեղ ընդունվել է համատեղ հայտարարություն։ Եվ ըստ այդ հայտարարության Հայաստանը եւ Ադրբեջանը հաստատել են իրենց հանձնառությունը ՄԱԿ-ի կանոնադրությանը եւ 91 թվականի Ալմատիի հռչակագրին, որոնց միջոցով ճանաչում են միմյանց տարածքային ամբողջականությունը եւ ինքնիշխանությունը։ Հիմա վնիմանիա вопрос. Ինչպես եք վերաբերում այս հայտարարությանը։ Ես կարող եմ ավելի որպեսզի կոմունիկացիոն խնդիրը չլինի, դուք ճիշտ կարող եմ մեկնաբանել, արդյոք ես ճանաչում եմ Արցախը Ադրբեջանի կազմում, այդ է ձեր հարցադրումը։ Ես ճանաչում եմ իմ հայրենիքը, ես ճանաչում եմ այնտեղ, որտեղ ես ծնվել եմ, ես ճանաչում եմ այն ծննդավայրը, որտեղ որ ես մեծացել եմ, որտեղ որ ես ամուսնացել եմ, որտեղ որ գտնվում են իմ ապուպապերի, իմ հոր գերեզմանը, ես ճանաչում եմ դա, ճանաչում եմ ու երբեք չեմ մոռանալու, ինչպես որ չեն մոռանալու 120,000-ը, ավելին, ինչպես որ չեն մոռանալու շատ հայեր։ Այնպես որ ես միշտ հարց է առաջանում ինձ մոտ, ինչ է զգում հայը, երբ որ նման հարցադրում է անում Արցախցուն, Արցախահային, արդյոք նա ճանաչում է Արցախը Ադրբեջանի, ինչ նպատակով է նա դա հարցնում, ցավացնելու։ Գիտեք, ձեր հարցերը վաղուց չեն կարող ինձ ցավացնել, ես տեսել եմ Արցախի անկումը, ավելին, դրանից ես ավելի եմ իմ դիմադրողականությունը բարձրացել,
բայց ցավացնում է գիտեք ինչը, այդ հիշողությունները։ Շնորհակալ։ Ճանաչեցիք հարց տվողին, այդ մարդը Արայիկ Հարությունյանն է, որը վարչապետի Նիկոլ Փաշինյանի աշխատակազմի ղեկավարն էր, իսկ հիմա ազգային ժողովի պատգամավոր է։ Արցախը Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզը ստացել է անկախություն այն պահին, երբ ստացել է անկախություն Ադրբեջանը, խորհրդային միության փլուզման պահին։ Սա միջազգային օրենքի համաձայն։ Երբ որ Ադրբեջանը անկախության հռչակագիր է ընդունել, այդ ժամանակ էլ Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզը ընդունել է իր անկախության հռչակագիրը։ Եվ Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը ոչ մի կապ չունի Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի հետ։ Ուղղակի ինչ տեղի ունեցավ 2022 թվականին։ Սեպտեմբերի 13-ին Ադրբեջանը հարձակվեց և գրավեց ջերմուկի մատույցները և Վարդենիսի շրջանի մի հատված նույնպես։ Հիշեցնեմ, սեպտեմբերի 13-ն էլ 2022 թվականի, իսկ ավելի քիչ քան մեկ ամիս անց հոկտեմբերի 6-ին Նիկոլ Փաշինյանը ճանաչեց Արցախը Ադրբեջանի կազմում։ Արայիկ Հարությունյան, երբ որ կարդում է միմյանց տարածքային ամբողջականությունը, դա ամբողջական պատկերը չէ։ Ուղղակի ինչ տեղի ունեցավ։ Իլհամ Ալիևը ուղղակի ուժով ստիպեց Նիկոլ Փաշինյանին ճանաչել Արցախը Ադրբեջանի կազմում և դրվեց վերջակետ։ Եվ ովքեր էին քավորները, Մակրոնը, որին մենք համարում ենք բարեկամ, և Շարլ Միշելը, երբեք հավաքական արևմուտքի որևէ ներկայացուցիչ չի եղել Հայաստանի բարեկամը։ Պատկերացնում եք ՆԱՏՕ-ի կազմում գտնվող երկու պետություններ Ֆրանսիա և Թուրքիա, թուրքական, ֆրանսիական հարյուրավոր խոշոր ձեռնարկություններ, ներդրումներ ունեն Թուրքիայում։ Ոչ մի ղեկավար, Ֆրանսիայի ոչ մի նախագահ չի կարող պաշտպանել Հայաստանի շահը, որովհետև Հայաստանի շահը հակասում է Ֆրանսիայի շահին։ Պաշտպանել հայկական շահը Ֆրանսիայի նախագահի համար նշանակում է փչացնել հարաբերությունները Թուրքիայի հետ, և երբեք նրանք դրան չեն գնա։ Ինչ տեղի ունեցավ, ես ասել եմ, կրկնում եմ, 23 թվականին հոկտեմբեր ամսին Արցախի հայաթափումից մեկ ամիս հետո Հռոմի Պապը Նիկոլ Փաշինյանին պարգևատրեց ասպետական մեծ խաչ շքանշանով, Վատիկանի բարձրագույն շքանշանով, հետևությունները ինքներդ արեք, հավատավոր հայ ժողովուրդ։ Արայիկ Հարությունյանը իմ ականջներով եմ լսել, ասաց, ես ամեն ինչ արել եմ նախարար եղած ժամանակ, հիշեցնեմ, Արայիկ Հարությունյանը կրթության
գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարն էր։ Ասաց ամեն ինչ արել եմ, որպիսի հայ եկեղեցու պատմությունը դպրոցներում չդասավանդվի։ Եվ գլուխ էր գովում Արայիկ Հարությունյանը։ Սա է նրանց էությունը։ Եվ ցավոք սրտի Լևոն Տեր-Պետրոսյանը ճշմարիտ էր։ Նրա կանխատեսման առաջին փուլը ավարտվեց։ Արցախը ամբողջովին հայաթափվեց։ Նիկոլ Փաշինյանը կործանեց Արցախը։ Հիմա հերթը Հայաստանինն է։